համաձայն կառավարության 4-4-ը որոշման ծառայության այդպիսի տեսակ որոշված է ապրիլ ամսվա կառավարության որոշմամբ, որը որ առաջի զորակոչը իրականացվելու է այդ հասկացողության տակ։ Եվ ասեմ, այս պայմանագրությամբ մենք արդեն ունենք 5 զինակոչիկ, որոնք որ արդեն վիճակահանվել են տվյալ թմբուկից և նախորոշվել են։ Էլի եմ կարկանում, որ նախարարի հրամանով դա այս պայմանագրությամբ ոչ ամբողջ զինված ուժերն են ընդգրկված այդ կատեգորիայի տակ, համաձայն հանրապետական զինվորական կոմիսարիատի տվյալների, հնարավոր է, որ այս զորակոչին լինեն 70-ից 100 զինակոչիկ։ Ելնելով դրանից էլ համապատասխան կառուցվածքային, երբ որ նշում էի կառուցվածքային փոփոխությունների մասին, ես անհրաժեշտություն եկա, կառուցվածքային փոփոխություններ կատարվել են եւ զինված ուժերի որոշ զորամասեր համատեղ վիճակահանության կարգով և ամբողջ տարածքով Հայաստանի Հանրապետության և բոլոր այն տեղերում, որտեղ որ Հայաստանի Հանրապետության զինծառայողները ծառայություն են իրականացնում, տվյալ կատեգորիայի հաստիկներ գոյություն ունեն և վիճակահանություն իրականացվելու է հավասարաչափության սկզբունքը պահպանելով։ Իսկ բացի քաշից, այլ որ առողջական խնդիրներով կարող են, դա 404 որոշման մեջ է նշված։ 400-ը կառավարության 404 որոշման մեջ նշված է։ Մի քանիսը, որոնք ակնառու են, կնշենք։ Ընդամենը 4 հոդված է։ Առաջի մեկը հոդվածը, առաջինը կոչենք, դա քաշի թեր համալրվածությունը, 2 կիլոյի ընդամենը տարբերություն 45 43, եթե 45-ը հիմա էլ 45-ը զորակոչվում է, բայց չի գնում ծառայություն հեշտացված օրվա կարգացուցակով։ 43-ից 45-ը գնում է հեշտացված օրվա ծառայություն, հեշտացված օրվա կարգացուցակով։ 43-ը չէ ծառայում։ Իհարկե չէ։ Նախկինում 45 եւ բարձրներ ծառայում։ Հիմա նորից եմ ասում, իրենք ծառայությունը տանելու են անցագրային կետում, ոչ մի միայն անցագրային կետում, այս պահին այդպիսի որոշում է կայացված, որ իրենք ծառայությունը մի միայն տանելու են մշտական տեղակայման վայրում և անցագրային կետում, և ընդգրկվածությունը զորամասերի այնպիսին է ընդգրկված, ինչքան հնարավոր է մոտակա զինվորական հոսպիտալ այդ ունենալուն, որպես չտա աստված ինչ որ խնդիր, թեկուզ եւ ես ստեղ խնդիր չեմ տեսնում, հիմա որ հերթական որ նշեմ, ինքներդ էլ ասեք, խնդիր չեք տեսնալու, 43 կիլոն, 45 կիլոն դա կյանքին վտանգ, հաջորդ ասեմ, գերքաշ, ասենք հիմա 4 կիլո բարձրացվելա, արդեն պետք է կառավարության որոշումը, քանի որ ասենք դա ճիշտ ասած զինվորական կոմիսարիատի ասենք այդ բանը, երկաշ էլի 2 կիլոգրամ տատանել, 4 կիլո, 4 կիլո, 4 կիլո, հիմա կարող եմ, կարամ բացեմ որոշումը, հիմա կմնա, կբացենք որոշումը, կնայենք հաջորդը, գիշերամեզությունը։ Մենք իհարկե այդպիսի սոցիալական վիճակ ունենք եւ դա խնդիր չի, բայց միայնույն ժամանակ ասեմ, իրենց համար այնպիսի պայմաններ է ստեղծված, իրենք հիմնականում ծառայությունը իրականացնելու են հոսպիտալային օղակում, հոսպիտալը գործող մեր զինվորական հոսպիտալներում, այնտեղ որտեղ որ պայմաններ է ստեղծված ամենօրյա, ամեն ժամյա, ամեն ցանկացած պահին, որ ինքը կարողանա լողանա, մաքրվի, նա կներեք, դա վիճակը այդպիսին, եւ հիմա ես ոչ մեկին էլ կներեք, դա առողջական վիճակը այդպիսին, ելնելով դրանից էլ մենք ապահովում ենք դրա հիգիենան, ասենք, եւ ընդհանուր եւ բոլոր կտրվածքներով, որ ինքը իրան ընկճվար չզգա։
Առաջինը ինքը չի ծառայելու ընդհանուրի հետ։ Ինքը ծառայելու է մենակ իրանք են լինելու, միայն այդ կատեգորիան, որոնք ունենալու են ամեն ժամյա ցանկացած պահի լողանալու հնարավորություն, իրենց համար իհարկե ելնելով իրենք ծառայությունը տանելու են մի ստորաբաժանումում, խառնված չեն լինելու ընդհանուր զինծառայողների հետ, որ իրենք նեղ իրենց վատը զգան, իրենք իրենք են լինելու։ Ես չվերջացրեցի, հլա, և երկրորդը Հայաստանյան հատվածում էլի զորամաս, որը որ այդ զորամաս հնարավորությունը ունի ամեն պահին կարողա լողանա, և իրենց համար նախատեսված է հատուկ մատրասներ, ներքնակներ, որը որ ոնց ասումա, պահպանելու է, տվյալ, հիգենան ասենք պահպանելու է, հատուկ այդ վիճակի համար նախատեսված մատրասներ, իրենց համար։ Եվ հաջորդը, դա ես հիմա ճիշտ բժիշկ չեմ, կապված հիմոգլոբինի հետ, ինչ-որ աստիճանի փոփոխությունը, որը որ ընդհանուր առմամբ իր առողջության վրա չի ազդելու։ Ես նորից էլի կրկնում եմ, որ այդ կատեգորիան տարնելու է անցագրային կետում ծառայությունը, ոչ մի բանի վրա ընդհանուր առմամբ չի ազդելու։ Իհարկե, սա առաջինն է, ելնելով հորսնականից մենք հիմա կտեսնենք։